Գիտեմ, սիրելիներս, մենք կհանդիպենք։ Գիտեմ, սիրելիներս, մենք կհանդիպենք։ Կհանդիպենք մենք նորից երկնքում, որտեղ խաղաղություն է տիրում, որտեղ մեր Տերն է թագավորում։ Ոչ ոք այլևս մեզ չի բաժանի, տխրությունն ու հոգսը էլ մեզ չեն տիրի։ Միասին կերգենք ու կփառաբանենք, աստվածային ընթրիքին մենք կմասնակցենք։ Նա ինքը Հիսուսն է, խնջույքի Տերը, ինքն է նոր ուխտի գինին բաժանում, մեր աչքերից արցունքները մաքրում և մեր սրտերն ուրախությամբ լցնում։ Նա ինքը Հիսուսն է, այդ երկնքի ու երկրի Տերը։ Այնտեղ չկա հիվանդություն, ոչ էլ տխրություն, չկա նախանձ և սպանություն, չկա մահ և ատելություն։ Կոտրված սրտերը ուրախությամբ կլցվեն, մեզ համար նոր դռները կբացվեն, բաժանված հոգիները կմիանան, ծարավ մարդիկ կհագենան, կույրերը կտեսնեն, խուլերը կլսեն, անդամալույծները կպարեն, համրերը կերգեն։ Աստվածային սերը մենք կվայելենք։ Ինքն է բրուտը, իսկ մենք նրա անոթները, որի մեջ լցնում է իր մեծ ու անսահման սերը։ Նրա սերը աղբյուր է գոյության, նրա սերն է իշխում հավիտյան, նրա սերն է միացնում բաժանված հոգիները, նրա սերն է հետ բերում մեռած կյանքերը։ Հիսուսն է կապը ամեն կատարելության, Հիսուսն է սերը մեր միության։ Իմաստուն են նրանք, ովքեր նրա սերը փնտրում են, երբ այն գտնում են, էլ չեն բաժանվում։ Գիտեմ, սիրելիներս, կհանդիպենք մենք նորից, կհանդիպենք մենք երկնքում, և կրկին արցունքներ կհոսեն մեր աչքերից, արցունքներ, որոնք կողողեն մեր դեմքերը, բայց այս անգամ ոչ թե տխրության, այլ ուրախության արցունքներ կլինեն դրանք։ Ամեն։